Ռեակցիա եթե կարելի է, վարչապետը խոսեց բարդությունների մասին, դուք պատրաստ եք Հիսուսի բարդությունով աշխատելու եւ ապրել եւ պատվով գրել։ Չեմ ուզի բարձրակ գոչնչի, բայց մշտապես ունեցել եմ այնքան մեծ հավատ, որ մշտապես եմ ղեկավարվել այդպիսի կանոններով։ Որպես այդ պահին որոշակի աստիճան ունեցող ոստիկանության աշխատակից, որոշակի ներգրավվածություն ունենալու ձեզ հայտնի այդ գործընթացների մեջ, նրան որպես ՎԿ հարցաքննվել է այդ քրեական գործով։ Տարածած մասի դատավարության ժամանակ վերջին դատական նիստի ընթացքում միջադեպ էր գրանցվել նաև դատախազի մասնակցությամբ, Գևորգ Բաղդասարյանի նկատողություն նաև դատարանը տվեց, այս առումով ինչ կասեք։ Ես մշտապես եմ հակված եղել եւ մշտապես եմ դիրքորոշումն այն եղել, որ մեր աշխատանքում մենք էմոցիաներից առավելագույնս պետք է զերծ մնանք, բայց ուզում եմ հասկանաք, որ դատախազն էլ մարդ է եւ երբ որ դիմացից ուղղակի կներեք արտահայտությանս լկտի պրովոկացիա է արվում, կարծում եմ երբեմն դրան համարժեք պատասխան պետք է տրվի։ Ինձ թվում է վաղուց մեր համար դա աննախադեպ իրավիճակ չի, ինձ ամեն տեղ էլ կարող եք տեսնել։ Ես միայն աշխատասենյակում աշխատող դատախազ չեմ։ Կարեն Միշարյան, երբ բացարկի միջնորդություն էին ներկայացնում, մի շարք հանգամանքներ ներկայացնեցին, այդ թվում նաև հայտարարություններ, որոնք 2018 թվականի փետրվարի 23-ին իր կողմից հնչեցվել էին, այս առումով դուք ախր մենք առիթ ունեցել ենք դրա մասին, շատ մանրամասն գրավոր հրապարակում իրականացնելու ենք, գնում եք։ Չէ։ Բայց երբ որ որևէ մեկը կամ կողմ ինչ որ հակված չէ ոչ մի կերպ լսելու կամ ընդունելու, որտեղ ինքը ունի կարծրացած իր մոտեցում անկախ նրանից հակապաստարկներն ինչքանով են հիմնավոր, իսկ հակապաստարկները կարծում շատ պարզ են, մի պարզ բան միայն, փաստական տվյալներ պետք է դատախազի աշխատանքի վերջապես ճիշտ ճանաչում, ճիշտ արձանագրում արվի։ Դատախազը գործ ունի համապատասխան քրեական գործում առկա նյութերի հետ։ Քրեական գործում առկա նյութերն իրան թույլ են տալիս խոսել ահետևության մասին, նա հետևողականորեն խոսելու է ահետևության մասին, թույլ են տալիս բհետևության մասին, խոսելու է բհետևության մասին։ Դատախազն ապացույց ձեռք բերող չէ, դատախազը պահանջում է, որպեսզի ձեռք բերվեն ապացույցներ, իսկ եղած ապացույցներով պարոն Բիշարյանը ցույց է տվել իր դիրքորոշումը շատ հետևողականորեն, եւ այդ փաստարկները եթե ընդունել լինեին, կարծում եմ, որ դատարանն ինքն էլ դրան կարծակցի։